Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Ապրիլի 22-ին Zoom հանդիպում նվիրված Արեմության Հայաստան հայերի ցեղասպանության խնդրին, Արեմության Հայաստան Հանրապետության ազգային ժողովը հրավիրումը, ոգեգոճման առողջություն հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին Երևան, ոգեպարան ժողովը թողարկում Բերլինի քրիստան, հայերի դեմ իրականացված ցեղասպանության ժամանակագրություն, մեզասնում միակողմանի հանձնման ու քնան հանցուկրև չինի, բայց ամենամոտ ֆոտն է, պատերազմը սահմանամշակույթի երկօրյա գիտաժողովային է։ Ապրիլի 22-ին Արեմության Հայաստանը կառավարությունը հայերի դեմ իրականացված ցեղասպանության 150-րդ տարելիցի նվիրված Zoom հանդիպումը անցկացրել։ Արեմության Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը Zoom հանդիպման վաղտը ներկայացրել Բեռլինա Վեհաժողովանը յետը իլյաս դեպքերի մասին։ Վերջակատագրականն իլյաս հայության հետի։ Բեռլինա Վեհաժողովից հետո 1891 թվականին Աբդուլհամիդին Հրամանավը քրդերից կազմված Օսմանյան կառավարության հաշվին պահվող Հեծելազորը ստեղծվել, վեր յուրան անունով կոչվել Համիդիե։ Հեծելազորը 30 գնդերից է իրալ կազմած ու մտնելի չիլալ Օսմանյան բանակի համակարգի մեջը, այլ պահպանվելի սայլալ որպես ինքնուրույն ռազմական միավոր տեղակայված հայկական երզնկա քաղաքումը։ Համիդիեի գլխավոր նպատակը փաստորեն կայսրության սախ տարածքում հայկական ջարդեր իրականացնելն է իրալ։ 1908 թվականի հուլիսին ջահել թուրքերի հեղաշրջման հետևանքով Սուլթան Աբդուլհամիդ II-ը զրկվել է իշխանությունից, իսկ 1909 թվականին յուրանցեր քանգահը երընկալել։ Արեմության Հայաստան Հանրապետության ազգային ժողովը հրավիրում է մասնակցելի 2024 թվականի ապրիլի 24-ին հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի ոգեգոճման առողջությանը, միասին անցկացնելու ու ծաղիկներ խոնարելի հետի անմար կրակին կողքին։ Հավաքը տեղի է ունենալու ժամը 11:30-ին Համալիրի հարակից տարածքում, ըստեղ իննանա Արեմության Հայաստան Հանրապետության դրոշը, վերի շուրջ հավաքվելանը յետը մեկնարկելու է երթը, հարգանքներով Արեմության Հայաստան Հանրապետության ազգային ժողով։ Արեմության Հայաստան ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը, Արեմության Հայաստան Հանրապետության խորհրդարանի նախագահ Նելի Հարությունյանը, Արեմության Հայաստան Հանրապետության փոխվարչապետ Արման Հակոբյանը, Արեմության Հայաստան Հանրապետության կառավարության խոսնակ Արմինե Սահակյանը սիրով հրավիրում են ձեզ ներկա գտնվելու հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի առողջությանը։ Առողջությունը տեղի է ունենալու Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում 2024 թվականի ապրիլի 27-ին ժամը 12:00-ին նախագահ Արմենակ Աբրահամյանի բարձր հովանու ներքո։ Ոսկե Պարշենին Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքներում արևելյան Հայաստանը զինված ուժերը սորը փորձան ականաձերծման գործեր իրականացնին, բայց գյուղին բնակիչներ խնգարալուն։ Սրա մասին ոսկեպայից օղ եթերով հայտնալ Սուրեն Պետրոսյանը, ստղան պարզ արվամա վերմեզ կրկին ու կրկին խափելեն, ուսամեծագույն կեղծիքաթական պայմանավորվածություն է, սահման ստղավ իննյանչի, որովհետև հստակ արվամա վեր միակողմանի հանձնման գործընթացը շարունակվում է։ Հակառակ դեպքում որևիցե պատճառ չինի, վեր ոսկե Պարշենի եկեղեցու շրջակահատվածը փորձեն ականաձերծին։ Վեր Կիրան Շենի բնակիչներ սորեն նորից կապալն գյուղի ճանապարհը, բողոքի ակցիայի նախատեսում նաև ոսկեպար Շենումը։ 1915 թվականի հուլիսի 15-ին Կարինա Կուսակալ Թասին կենտրոնի նողված Յուրանամակումը Կիրյալա Կարինա շրջակայքում հայերի հանդեպ ոտնձգությունն անցնկացալ սաղ սահմանեն։ Դրամի ու կնանոցետի գործադրված խայտառակությունն ծայրահեղորեն ամոթալին ու դեմն մարդկությանը։ Պիտի դրա առաջը օնինք Խարբեր Թակուսակալի Գիրմաթա սաղ ճանապարհն են լեցուն կնանոց ու խոխոր զդիակներով ու ժամանակ չնճարում թատահանք թաղին։ Լավ գնալ, եթե պահպանինք մեր վեհանձնությունը, ազգային կերպարը։ Տավուշա մարզի ոսկե Պարշենի եկեղեցու տարածքում սորենորից օզալեն ականաձերծման գործը իրականացին, բայց բնակիչներն թողալցին ականաձերծման վերմեր հողերը նվեր տան ադրբեջանցուց։ Հուվ համաձայն ու Վամինե Քանելին, ինքը ազգի թշնամի է, հրաման տվողն էլ դավաճանը, հայտարարելն Շինացիկ։ Իրան կոչնանուվել ականաձերծման աշխատանքներին իրականացնողներն Վնկենան ու տարածքից Քինան։ Այս գործընթացը ապօրինի է, ոչ միայն իրավունք չունի այս տարածքներն, այս հողերը հանձն է, բացառումնք որևէ փողզիջում, կառավարությունից պահանջը միննա, հրաժարվել ապօրինի գործընթացից։ Հայաստանը սահմանների փոփոխության հարցը հանրակրկվի, պիտի լուծվի, ոչ մի նկայել չի միանձնյան որոշ է ու լուծե։ Երևանա պետական համալսարանի պատմության ֆակուլտետում արևելյան Հայաստանի գիտության ու կրթության պետական կոմիտեի կողմից ֆինանսավորվող համայնքու հանրային մշակութային տարածքի փոխակերպումն հետ խորհրդային Հայաստանում սահմանամերձ բնակավայրերի օրինակով թեմայի շրջանակներում կազմակերպված պատերազմի սահմանամշակույթի թեմա երկօրյա միջազգային գիտաժողովը իլալ։ Վերջին տարիներին Հայաստանը սահմանային բնակավայրերում լարվածությունը ավելի արդիական ու հորատապն սարքալ նման գիտաժողովի կազմակերպումը։ Այս պայմաններում խիստ կարևորմունք հատկապես գիտական հետազոտություններ սահմանային բնակավայրերում։ Գիտաժողովը նվիրված է իլյալ Հայաստանը սահմանային բնակավայրերի մշակութային լանդշաֆտի քննությանը։ Զեկուցման թեմանն առնչվում է սահմանին գտնվող մշակութային կոթողների հետազոտությանը, հեռանկարների պահպանության խնդիրներին։
Սիրելի հայրենակիցներ, սորվա հետ է սկանք նախատեսալ շնորակալություն ուշադրության հետի պնդկացիք։ Okay.